Արդարադատությունում, ինչպես չարի վերջը հեքիաթում, անպատժելիությունը ստուժում է ոչ միայն զոհը, այլև մեղադրյալը, արդարադատության գոյությունը հավասար իրավունքներու պարտականություններ սահմանում։ Գևորգ Պապոյանը որոշել էր գլխավոր դատախազի զեկույցից հետո իրականությունը համեմատել հեքիաթի իրականության հետ ու եկել եզրահանգման։ Արդարադատությունը անհրաժեշտություն է բոլորիս համար, ինչպես ենթադրյալ զոհերի և տուժողների, այնպես էլ այն մարդկանց համար, որոնց թվում է, թե իրենք գտնվում են անպատժելիության մեջ։ Մի օր մեր երկրում կգա այնպիսի իրավիճակ, որ չենք ունենա արդարադատության խնդիր և չենք ունենա բոլոր այն պրոբլեմներն ու խնդիրներն ու հարցերը, որը նկարագրել է ամենայն հայոց բանաստեղծը։ Բարձրագույն ամբիոնից հայտարարվեց, որ այն գործերը, որոնք հանրային մեծ հետաքրքրություն ունեին, ամենևին էլ չեն դադարել եւ ընթացքի մեջ են, եւ հասարակությունը ընթացքում նաեւ ճիշտ դատավարություն ցավոք սրտի երկար է տևում։ Ոչ բոլոր պատգամավորներն էին կիսում մոտեցումը, հնչեցին քննադատություններ, որ այս իշխանությունն ու դատական համակարգը տապալել են մի շարք կարևոր քրեական գործեր։ Կյանքը ցույց տվեց, որ անցած 3 տարիներին կոռուպցիայի դեմ պայքարում, այդպես էլ ոչ մի շոշափելի արդյունք չունենք, որևէ մեկը պատասխան չի տվել իր կատարած հանցանքների համար։ Մինչ այս պահը գետ մեկ հայտնի կոռուպցիոների գործով չունենք ուժի մեջ մտած դատական ակտ։ Ավելին, սրանցից մեծ մասին ուղղակի հաջողվեց թռնել ինչ-որ կերպ Հայաստանից և քննությունից։ Հավատացնում եմ ձեզ, այս իշխանության ուժը նրա մեջ է, որ մենք չենք կարողանալու ու չենք ուզում կարողանալ որևիցե եղանակով միջամտել դատական իշխանության, դատախազական մարմիններ, իրավապահ համակարգի գործունեության մեջ։ Երբ խոսքը վերաբերում է քրեական հետապնդումներին, այստեղ միանշանակ բոլորի համար պետք է պարզ լինի, գործընթացները պետք է ընթանան բացառապես իրավական պրոցեսներում։ Այո, կարող են նաև այդ իրավական պրոցեսները բերել ձևավորված ակնկալիքների, սպասումների, մեր ամենօրյա աշխատանքի, մեր քրտինքի ոչ ցանկալի արդյունքի։ Այսքանով հարցը չփակվեց, այլ նախագծերի քննարկման ընթացքում էլ Բաբաջանյանը վերադարձավ հարցին։ Նշեց, որ պատրաստ է օրենսդրական նախաձեռնությամբ պոժանդակել դատական համակարգը մաքրելուն, անդրադարձավ Վլադիմիր Վարդանյանի հայտարարությանը։ Այսպիսի ինքնախոստովանությունը ոչ թե մտահոգիչ է, ես կարծում եմ ուղղակի սպառնալիք է ազգային անվտանգությանը, որտեվ ձեր չկարողանալու և դատաիրավական համակարգում փնթի իրականության և փնթի աշխատանքի արդյունքում վերակենդանացել է մի ամբողջ հանցագործների շքախումբ և շատ վտանգավոր քաղաքական հայտ են ներկայացրել։ Այս քաղաքական իշխանության ուժը նրա մեջ է, որ այն չի ասելու դատարանին ինչ անի։ Բայց ես ձեզ հետ լիովին համաձայն եմ, որ անկախ դատական իշխանություն նշանակում է ոչ միայն այն, որ այլ իշխանության թևերը չեն ասում դատական իշխանությանը ինչ անի, այլ նաև, որ դատարանը անկախ է որևիցե տեսակի էքստերնալ միջամտությունից։ Այստեղ ես ձեր դաշնակիցն եմ։ Իսկ ինչ վերաբերում է կարողանալ, չկարողանալ այլ հարցերում, կասկածող եմ մանգալի, պարոն Բաբաջանյան։ Վարդանյանը արձագանքեց, որ համաձայն է ցանկացած իրավական համահունչ եղանակով դատական իշխանությունը մաքրելուն, իսկ զեկույցում շատերը կարևորել են այն, թե ինչ իրավական գործընթացներ են ծավալվել Ադրբեջանի կողմից սանձազերծած ագրեսիայի հետ կապված։ Հաստացի մենք գործ ենք ունեցել միջազգային ահաբեկչության մի ամբողջ շղթայի հետ, և ինձ հետաքրքիր է նաև դուք փոքրինչ անդրադարձրաք, բայց եթե հնարավոր են կամ կան ավելի մանրամասներ, թե ինչ գործընթացներ են ծավալվում։ Այս պահին էլ այդ ապացույցները ձեռք են բերվում, և պետք է այստեղից ասեմ, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը այդ հարցում մեզ բավականին օգնում է, իր միգուցե նաև ոգևորված քաղաքական կամ այլ հայտարարություններով, այլ նպատակներ ունենալով, բայց դրանք մեր համար կարևորագույն նաև ապացուցողական նշանակություն են ունենում։ Կան դավաճանություն այս պատերազմում, արդյոք ճիշտ են որակումները, որ
պատերազմի ընթացքում եղել են լուրջ բացթողումներ, թե ոչ։ Այս հարցերը պետք է պարզաբանվեն իրավական գործընթացների, բացառապես իրավական գործընթացների արդյունքում և բոլորի համար էլ ակնհայտ է լինելու, թե յուրաքանչյուր կոնկրետ իրավիճակում ում պատասխանատվությունը կամ ում մեղքը ինչպես է դրսևորվել։ Մեր սկզբունքներում ու գործելավոճում նույնն ենք եղել և մնալու ենք նույնը, հայտարարեց Դավթյանը, իսկ խորհրդարանը քննարկեց նաև հաշվեքննիչ պալատի անդամի ընտրության հարցը։ Տեկնացուն Գեղամ Հովեյանն է, ով խոսեց այն մասին, որ իր մտահոգությունների թիրախում համայնքներն են, որոնց հաշվեքննության համար հավելյալ ռեսուրս տրամադրելու առաջարկությամբ է հանդես գալու, անդրադարձավ մասնագետների պակասի հարցին։ Դուք պետք է առաջարկեք ազգային ժողովում աշխատավարձի բարձրացման հարցը, որպեսզի մենք կարողանանք նաև այն լավագույն մասնագետներին պահել հաշվեքննիչ պալատում, որովհետև այդ խնդիրը իրականում կա։ Խորհրդարանը Հովեյանին ընտրեց հաշվեքննիչ պալատի անդամի պաշտոնում, իսկ օրակարգում էր նաև պետական տուրքի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը։ Այն վերաբերում էր ցեմենտի և ցեմենտի հումք հանդիսացող կլինկերի ներմուծումը կանոնակարգելուն։ Ինչպես հայտնի է, 1 տոննա ցեմենտի ներմուծման համար սահմանվել էր 14,000 դրամ պետական տուրք։ Ցեմենտի հումքի ներմուծումն անվճար էր կատարվում։ Կառավարությունն առաջարկել է ավելացնել տուրքերը։ Տնտեսական հարցերի հանձնաժողովում ընդդիմացել են 25,000 դրամ տուրքը ցեմենտի վրա փակելու է ցեմենտի ներմուծումը, որտեղ այսօր անգամ 14,000 դրամի դեպքում իրանական ցեմենտը մինչև Երևան չեր հասնում կամ շատ քիչ չափով էր հասնում։ Ձեր արած փոփոխությունների արդյունքում, որ անցած տարի գործել է, օրինակ Հրազդանի ցեմենտը ճիշտ է, ծավալները 3 անգամ ավերացրել է, բայց իր վնասները 3 անգամ ավերացրել։ Հրազդան ցեմենտ ընկերությունը փրկելու համար Էկոնոմիկայի նախարարությունն ազատ է մշակել տարբեր ծրագրեր, բայց դրանք չպետք է լինեն մյուս ընկերությունների գործունեությունը խոչընդոտելու հաշվին, կարծիք հայտնեց Թունյանը, ինչպես նշեց Քերոփյանը, պայմանավորվել են մինչև երկրորդ ընթերցում ներկայացնել առաջարկ նախկին տուրքի չափը պահպանելու վերաբերյալ, փոքրինչ կավելանա միայն ցեմենտի հումքի ներմուծման տուրքը։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։